Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Բրյուսելում կայացել է հերթական երկկողմ հանդիպումը, արդյունքներին դրական են արձագանքել հանդիպման երեք կողմերը, բացասական Ստեփանակերտը։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում Սամվել Բաբայանը հանրահավաք է հրավիրել, ընդունված պահանջագիրը նախագահին է ներկայացվել, նախագահը պատասխանել է։ Երեք կայացած ընտրություններից հետո Թուրքիայում դեռ հայտնի չէ նոր նախագահի անունը, ընտրությունների երկրորդ փուլը մայիսի 28-ին է։ Երեք Բրյուսելում տեղի ունեցել Հայաստանի վարչապետի, Եվրոպական խորհրդի նախագահի եւ Ադրբեջանի նախագահի երկկողմ հանդիպումը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարածաշրջանային, տրանսպորտային եւ տնտեսական ենթակառուցվածքների ապահովջապակմանը, երկու երկրների միջև սահմանազատման եւ սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրին, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության հասցեագրման անհրաժեշտությանը, ինչպես նաեւ գերիների, անհետ կորածների եւ այլ հումանիտար խնդիրների վերաբերող հարցեր։ Հանդիպմանը քննարկված թեմաներից որոշ մանրամասներ ճեպազրույցում ներկայացրել է Շարլ Միշելը։ Արցախի ժողովուրդը բազմիցս արտահայտել է իր ճակատագիրն ինքնուրույն տնորինելու կամքը, եւ այդ մոտեցումը փոփոխության չի ենթարկվել։ Բրյուսելում կայացած հանդիպման այսպես են արձագանքել Ստեփանակերտից։ Բրյուսելում շուրջ 4 ժամ տևած երկկողմ հանդիպմանը Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը քննարկել են տարածաշրջանում հաստատված ռազմաքաղաքական եւ հումանիտար իրադրությունը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելն ընդգծել է, որ խաղաղության պայմանագրի շուրջ ԱՄՆ-ում կայացած դրական բանակցություններից հետո պետք է պահպանվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համապարփակ խաղաղության համաձայնագրի ստորագրման ուղղությամբ վճռական քայլեր ձեռնարկելու թափը։ Սահմանային հարցերում մենք վերանայել ենք առաջընթացը եւ սահմանի սահմանազատման հետ կապված հաջորդ քայլերը։ Այս համատեքստում ղեկավարները պայմանավորվել են սահմանային հարցերի շուրջ երկկողմ հանդիպումների վերսկսման շուրջ։ Ղեկավարները վերահաստատել են իրենց աներկբա հավատարմությունը 1991 թվականի Ալմատիի հռչակագրին եւ Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր եւ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր համապատասխան տարածքային ամբողջականությանը։ Սահմանի վերջնական սահմանազատումը կհամաձայնեցվի բանակցությունների միջոցով։ Ազգային ժողովի պատգամավոր Արթուր Հարությունյանի խոսքով սահմանային հարցերում հղում անելով Ալմաաթիի հռչակագրին պետք է հիշել, որ այդ հռչակագիրը Հայաստանը վավերացրել է հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված վերապահումները, ինչպես բոլոր երկրները, այնպես էլ Լեռնային Ղարաբաղը ԽՍՀՄ օրենսդրության համաձայն իրավունք ուներ հանրակրթվեի միջոցով իր ինքնորոշման իրավունքը արտահայտել։ Հենց դա էլ իրականացվել է 1991 թվականի սեպտեմբերի 2-ի հռչակագրով եւ դեկտեմբերի 10-ին կայացած հանրակրթվեով։ Միայն դրանից հետո է ընդունվել Ալմաաթիի հռչակագիրը։ Դա մեր կողմից անընդունելի է, այսինքն եթե խոսվում է Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, մենք բազմաթիվ անգամ խոսել ենք եւ ներկայացել ենք, որ ինքնիշխան հռչակված Արցախի հանրապետությունը որևէ կապ չունի Ադրբեջանի խորհրդային միությունից առանձնացված Ադրբեջանի հանրապետության տարածքային ամբողջականության հետ։ Անդրադառնալով հումանիտար հարցերին, Շարլ Միշելը հայտնել է, որ առաջիկա շաբաթներին ազատ կարձակվեն մնացած պահվող անձինք։ Եվրոպական խորհրդի նախագահը նաև հայտարարել է, որ շարունակել են քննարկումները Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզում ապրող հայերի իրավունքների եւ անվտանգության հարցի վերաբերյալ։ Ես Ադրբեջանին կոչ եմ արել միջազգային հանրության հետ սերտ համագործակցությամբ մշակել պոզիտիվ օրակարգ այդ բնակչության իրավունքներն ու անվտանգությունն ապահովելու համար։ Արցախի ժողովրդի ինքնորոշումն այլ ընտրանք չունի, հիշեցնում է պատգամավոր Դավիթ Գալստյանը։ Բազմաթիվ հանրահավաքներով ու տարբեր մակարդակներում արված հայտարարություններով Արցախը քանիցս հաստատել է դա։ Մենք շարժվելու ենք այդ ուղով, բայց ցավոք սրտի երկկողմ փաստաթուղթ ստորագրած կողմը, ով պետք է ներկայացնի հայկական շահը, չի ներկայացնում այդ շահը լիարժեք, եւ այսօր բոլորս պետք է հասկանանք, որ նման իշխանություններ ունենալու պարագայում մենք դատապարտված ենք բռնակցվել Ադրբեջանին։ Ալմատի հրճակագիրը վավերացվել է Հայաստանի Հանրապետության կողմից եւ Գերագույն խորհրդի որոշմամբ հենց նշվել է, որ որևէ իշխանություն իրավունք չունի կասկածի տակ դնել Արցախի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության այդ օրակարգը։
Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հասցեագրման անհրաժեշտությունը Ստեփանակերտ Բաքու երկխոսության մեջ կարող է լինել, եթե երաշխավորող կողմեր լինեն։ Պատգամավոր Դավիթ Գալստյանը հիշեցնում է, որ ուղղակի երկխոսությունը չի ստացվում, քանի որ ադրբեջանական կողմը մշտապես փորձում է աղավաղել բանակցությունները։ Ստեփանակերտը երբեք չի հրաժարվել բանակցություններից, բայց միևնույն ժամանակ պահանջել է, որ լինեն միջնորդներ, որոնք այդ բանակցությունների կամ պայմանավորվածություններին երաշխավոր կանգնեն, որպեսզի ադրբեջանական կողմը հերթական անգամ մանիպուլատիվ կերպով չներկայացնի բանակցությունների նյութը։ Բրյուսելում կայացած հանդիպմանը պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել քննարկումները հունիսի 1-ին Քիշնևում, Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում, Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի նախագահի, Ֆրանսիայի նախագահի և Գերմանիայի կանցլերի, Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությամբ հնգակողմ և հուլիսին Բրյուսելում Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի նախագահի և Եվրոպական խորհրդի նախագահի եռակողմ հանդիպումների շրջանակում։ Անի Ավանեսյան, Մեյուժան Հայրապետյան, Օրլարատվական։ Բրյուսելում երեկ կայացած երկկողմ բանակցություններում խոսակցությունն առավել առարկայական է եղել։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի փոխնախարար Պարույր Հովանեսյանը Եվրոպայի օրվան և Եվրոպական միություն Հայաստան հարաբերությունների նվիրված ասուլիսում անդրադառնալով Բրյուսելի երկկողմ հանդիպմանը։ Պատասխանելով հարցին, արդյոք ինչպես նշվում է, կողմերի դիրքորոշումները մոտ են տրանսպորտային կապերի ապաշրջափակման հարցում և ինչ շին աշխատանքների մասին է խոսքը, փոխարտ կուրսնախարարն ընդգծել է, խոսքը երկաթուղու մասին է, այն պետք է գործի միայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության իրավասության տակ, այդ հարցի վերաբերյալ ստույգ երաշխիքներ ստանալուց հետո նոր կարող ենք խոսել շնորհակալական և այլ աշխատանքների մասին։ Նույն ասուլիսի ժամանակ Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորին ասել է, որ Բրյուսելի հանդիպմանը բարձրացվել է Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության հարցը։ Մի քանի անգամ ընդգծվել է, որ քննարկման առարկա է նաև Ստեփանակերտի և պաշտոնական Բաքվի միջև քննարկումների հարցը։ Շարլ Միշելի հայտարարության մեջ նշվել է, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը պետք է երաշխավորվի, սա նույնպես ենթադրում է առաջիկայում լրացուցիչ քայլեր։ Կա այդ ընկալումը, որ ինչ-որ միջազգային մեխանիզմ է պետք, բայց մենք պետք է աշխատենք այն ձևավորելու ուղղությամբ և բոլոր կողմերի հետ համաձայնեցնենք։ Հետևաբար աշխատանք կա անելու, նշել է Վիկտորինը։ Բրյուսելյան ձևաչափով հերթական հանդիպումը կարևոր է կողմերի միջև ամենաբարձր մակարդակով երկխոսությունը խրախուսելու տեսանկյունից, սա էլ Բաքվի արձագանքն է։ Մենք հայտարարում ենք, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորումը հիմնված միմյանց ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և միջազգային սահմանների փոխադաշտ ճանաչման ու հարգման վրա միակ ճանապարհն է ապահովելու կայուն խաղաղություն և կայունություն տարածաշրջանում, ասված է Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Չնայած Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև բանակցություններին, ադրբեջանական ուժերը շարունակում են շրջափակման մեջ պահել Լեռնային Ղարաբաղը, ստեղծելով հումանիտար ճգնաժամ և ավելացնելով աշխարհի ժողովրդավարական պետությունների կողմից հրատապ օգնության կարիքը։ Լեռնային Ղարաբաղի հումանիտար ճգնաժամի և խաղաղ բնակչության դեմ վայրագությունների կանխման անհրաժեշտությանն է անդրադառնում Freedom House իրավապաշտպան կազմակերպության պաշտոնական կայքում հրապարակված հոդվածը։ Freedom House-ի կայքում հրապարակված հոդվածում հանգամանորեն ներկայացվում են 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Բաքվի կողմից շարունակվող ոտնձգություններ, ինչպես Լեռնային Ղարաբաղի, այնպես էլ Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ։ Հեղինակը հիշեցնում է Լաչինի միջանցքի ամիսներ տևող շրջափակումը, ինչպես նաև ապրիլի 23-ին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա նախօրյակին Բաքվի կողմից միջանցքում անցակետի տեղադրումը։ Հոդվածում նշվում է նաև Բաքվի կողմից միջազգային կառույցների ընդունած որոշումների անտեսման մասին։ Ադրբեջանն անտեսում է միջազգային ատյանների պարտավորեցնող որոշումները, նույնը հետևաբար տեղի է ունենում չպարտավորեցնող բանաձևերի պարագայում։ Լեռնային Ղարաբաղում անմիջական ճգնաժամը մարդասիրական է, սակայն հիմնարար վեճը կայանում է իրենց հայրենի հողում ազատություն և ինքնակառավարում փնտրող մարդկանց և ավտորիտար ագրեսորի միջև, որը նախընտրում է սպանել կամ վտարել նրանց, քան ճանաչել նրանց հիմնարար իրավունքները, ասված է Freedom House իրավապաշտպան կազմակերպության պաշտոնական կայքում հրապարակված հոդվածում։ Ըստ հեղինակի, ժողովրդավարական պետությունները պետք է ազդեն միջազգային կառույցների վրա, ինչպիսիք են Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպությունը կամ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որպեսզի օգնեն կիրառել արդարադատության միջազգային դատարանի որոշումները, ապահովելով, որ Լեռնային Ղարաբաղի շրջափակումը գործնականում ավարտվի։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում այսօր հանրահավաք է հրավիրել Սամվել Բաբայանը։ Խորհրդարանական երկրորդ ուժի ղեկավարը հավաքվածներին Արցախում և Արցախի շուրջ ստեղծված ծանր իրավիճակն է ներկայացրել ու այդ իրավիճակը հաղթահարելու իր տեսլականը։
Կյանքի կկոչի, եթե նշանակվի պետնախարար, լայն լիազորություններով։ Այդ բովանդակության պահանջագիրը հավաքի մասնակիցները երկրի նախագահին են ուղարկել։ Ավելի քան երկու ամիս Արցախի բնակիչների հետ առանձին հանդիպումներ ունենալուց հետո միասնական հայրենի կուսակցության նախագահ Սամվել Բաբայանը նախաձեռնել է հանրային հավաք, Արցախի ժողովուրդն է իր ճակատագրի իրավատերը խորագրով, ներկայացրել է Արցախում ստեղծված իրավիճակից ելքի իր տեսլականը եւ այդ կապակցությամբ Արցախի իշխանություններից իր ակնկալիքները։ Հայրենիքի փրկության ճանապարհը Սամվել Բաբայանը տեսնում է Արցախում ապրելու, արարելու, ստեղծագործելու եւ պաշտպանված լինելու մեջ։ Այդ համատեքստում խորհրդարանը երկրորդ ուժի առաջնորդը հանրահավաքի մասնակիցներին ներկայացրել է ստեղծված իրավիճակից ելքի տեսլականը 5 կետից ձևակերպված, վստահեցնելով, որ հնարավորություն ստանալու դեպքում ձեռնամուխ կլինի այդ խնդիրների լուծմանը, արդյունք ապահովելով կառավարման առաջին 100 օրվա ընթացքում։ Դա մեր պաշտպանությունն է առաջին հերթին, որտեղ առանց պաշտպանության մենք ոչինչ չենք կարողանալու անել։ Մենք պետք է հստակ ունենանք մեր պաշտպանությունը եւ ոչ թե խմբերով, ջոկատներով, այլ պրոֆեսիոնալ բանակով։ Երկրորդը դա մեր դեմոգրաֆիա վերականգնելն է, որ տնտեսությունը զարգացնենք, ծնելիությունը զարգտանք եւ կարողանանք դեմոգրաֆիա վերականգնել։ Երրորդը դա մեր թոշակառուների խնդիրը լուծել, որ սոցիալական այս վիճակից դուրս բերել։ Երկիրը պետք է լինի զարգացող եւ ապագա ունենալ եւ տնտեսությունը գործի։ Հակառակ դեպքում մենք չենք կարողանալու ստեղ ապրել։ Հանրահավաքի մասնակիցների անունից հրապարակվել է հայտարարություն, որով խիստ մտահոգություն են հայտնում Արցախում եւ նրա շուրջ ստեղծված ռազմաքաղաքական, սոցիալ-տնտեսական, բարոյահոգեբանական իրավիճակի կապակցությամբ։ Անհամաձայնություն են հայտնում իշխանությունների Արցախի մարտահրավերներին եւ սպառնալիքներին անհամարժեք գործունեության նկատմամբ։ Անհանգստություն հայտնելով գոյութենական վտանգի պայմաններում Արցախում ներքաղաքական խմորումների առնչությամբ հրապարակում հավաքված քաղաքացիները Արցախի հանրապետության նախագահից պահանջել են միասնական հայրենի կուսակցության նախագահ Սամվել Բաբայանին նշանակել պետական նախարարի պաշտոնում։ Արցախի հանրապետության զինված ուժերի ծավալման համար առավելագույն բարենպաստ պայմանների ստեղծման, Արցախի վրա զինված հարձակումը կամ դրա անմիջական կախման, պետական և տեղական ինքնակառավարման մարմինների բնականոն գործունեությունը ու մարդկանց կյանքի և անվտանգության պաշտպանությունը, ինչպես նաև Արցախի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և անվտանգությունը լիարժեք ապահովելու նպատակով Սամվել Բաբայանին լայն լիազորություններով պետական նախարար նշանակմամբ այլընտրանք գոյություն չունի։ Ընթարաչելով հանրահավաքի կազմակերպիչների հրավերին, հրապարակի հարթակ է ներկայացել Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը, խոստացել, որ երկրի ղեկավարին կներկայացնի հանրահավաքի պահանջագիրը։ Ձեր պահանջը անպայման ես ներկայացնում եմ երկրի նախագահին և սկսում ենք կոնսուլտացիաները քաղաքական ուժերի ղեկավարների հետ։ Արցախը եղել է, կա ու լինելու է։ Կազմակերպիչները ժամանակավորապես դադարեցրել են հանրահավաքը, սպասելով իրենց պահանջագրի պաշտոնական պատասխանին։ Գոհար Ռուստամյան, Օր լրատվական։ Եվ Ստեփանակերտի վերածնդի հրապարակում տեղի ունեցած հավաքի մասնակիցների հայտարարությունը նախագահ Հարայիկ Հարությունյանին է փոխանցվել ազգային ժողովի նախագահի միջոցով։ Նախագահն արձագանքել է Facebook-ի անգրառմամբ, նշելով, որ ընդառաջ քայլ կանի։ Հավաքի ներկայացուցիչներին առաջարկել են վաղվանից սկսել քննարկումներ ու խորհրդակցություններ նրանց կողմից ներկայացված առաջարկների ու ծրագրերի շուրջ, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա պատրաստ եմ օգտագործել յուրաքանչյուրի գիտելիքները և փորձը ի նպաստ մեր երկրի անվտանգության, խաղաղության և մեր ժողովրդի բարօրության։ Միաժամանակ ընդգծում եմ, որ հատկապես այս ճգնաժամային պայմաններում մենք պարտավոր ենք ցուցաբերել զսպվածություն, խոհեմություն և պատասխանատվություն, առաջնորդելով բացառապես Արցախի Հանրապետության ու մեր ժողովրդի շահերով, գրել է Արայիկ Հարությունյանը։ Թուրքիայում երեկ կայացած նախագահի ընտրության արդյունքում գործող նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը առաջին տեղում է, բայց նա չի հաղթահարել 50% շեմը։ Թուրքիայում կանցկացվի նախագահի ընտրությունների երկրորդ փուլ, որը տեղի կունենա մայիսի 28-ին։ Մոսկվան հայտարարել է, թե մեծ ուշադրությամբ և թուրք ժողովրդի նկատմամբ հարգանքով է հետևում Թուրքիայի նախագահի ընտրության ընթացքին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն էլ հույս է հայտնել, որ կհաղթի նա, ով կհաղթի։ Փոխարեն Ադրբեջանի նախագահն է շտապել հաղթանակի արդիվ շնորհավորել Էրդողանին։ Խնդիրը, սակայն, այն է,
vor ăsta menaini, încă Erdogan ieves a încanel văsta ciite, hamozici ahtana chitarel. Turcia a încălțat nahagai într-un arciuncum gorzog nahagai Recep Tayyip Erdogan a tăiat statele amenajat tvot zainere sa ca în ranci hajog vel hahtarel pahanj vohi sunt ocosișema. Սա նշանակում է, որ Թուրքիա եմ կանցկացվի նախագահի ընտրությունների երկրորդ փուլ, ոչ պաշտոնապես արդեն նշվում է նաև քվեարկության օրը, մայիսի 28-ին։ Ընտրության երկրորդ փուլին կմասնակցեն առավել շատ ձայներ ստացած երկու թեկնածունները՝ Ռեջեփ Էրդողանը և ընդդիմության միասնական թեկնածու Քեմալ Քılıçdaroğlu-ն։ Թուրքիայի նախագահի և խորհրդարանի մայիսի 14-ի ընտրությունները քաղաքական դաշտում պատմական են որակում, քանի որ Էրդողանի կառավարման 20 տարվա ընթացքում առաջին անգամ ընդդիմադիր թեկնածուն հաջողության հասնելու իրական հնարավորություն ունի։ Թուրքիայում անցկացված 28-րդ գումարման խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները նույնպես արդեն հայտնի են։ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի արդարություն և զարգացում կուսակցության գլխավորած ժողովուրդ դաշինքը, քվեաթերթիկների 99.55%-ը, հաշվարկի արդյունքներով ստացել է ձայների 49.3%-ը։ Ըստ նախնական հաշվարկի, ազգդաշինքը խորհրդարանում 600 տեղից կստանա մոտ 322 մանդատ։ Քեմալ Քılıçdaroğlu-ի ղեկավարած ժողովրդահանրապետական կուսակցության ընդդիմադիր ժողովրդական դաշինքը ստացել է ձայների 35.19%-ը, կամ մոտ 212 մանդատ։ Աշխատանքի և ազատության դաշինքը, որի կազմում ընդգրկված է կանաչների ձախ կուսակցությունը, կարող է ստանալ 66 մանդատ, աթհա դաշինքը խորհրդարանում մանդատ չի ստանա։ Ընտրություններից հետո Թուրքիայի բարձրագույն ընտրական խորհուրդը հայտարարություն է տարածել, ընդգծելով, որ քվեարկության ընթացքում երկրի ամբողջ տարածքում բացասական միջադեպեր չեն եղել։ Ընտրությունների մոնիթորինգի անկախ հարթակը և մարդու իրավունքների ասոցիացիան, սակայն, հայտարարել են դիտորդների վրա հարձակումների, բաց քվեարկության, քվեաթերթիկների լցոնումների մասին։ Ընտրատեղամասերում ընտրողների նահաբեկելու և խախտումների մասին տեղեկություններ են հայտնվել նաև լրատվամիջոցներում։ Այս օրերին Թուրքիայում արգելափակել են ընդդիմադիր կայքեր, լրատվական հարթակներ։ Չնայած նրան, որ Թուրքիայում նախագահի ընտրությունները չավարտվեցին գործող նախագահի բացարձակ հաղթանակով, Էրդողանն առաջին շնորհավորանքն է ստացել, իհարկե Բաքվից։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։ Հանրապետությունում շարունակվում են ականազերծման աշխատանքները։ Ընթացիկ արդյունքներն է ամփոփել հումանիտար ականազերծման կենտրոնը։ Մայիսի 10-ից 12-ը կենտրոնի սակրավորական խմբերն Ասկերանի և Մարտունու շրջաններում հայտնաբերել են 2498 վնասազերծել 442 տարբեր տեսակի արկուզինամթերք, մաքրվել է 6400 քառակուսի մետր տարածք։ Մուրադ Պետրոսյանին Արցախում ճանաչում են, կարելի ասել, բոլորը։ Դեռ 1960-ականներից ուրվագծվեց նրա ամբողջ պայքարող տեսակը։ Հետագա տարիներին շարժման առաջամարտիկների, ապա ազատամարտի մասնակիցների թվում էր։ Շարունակեց ակտիվ կեցվածքը պահել հրադադարի հաստատումից հետո ևս։ Պատգամավոր, խմբագիր, հրապարակախոս, բոլոր դեպքերում էլ հավատարիմ էր մնում իր կերպարին, ասում այն, ինչի մասին գուցե մտածում են շատերը, բայց գերադասում են լռել։ Այսօր Ստեփանակերտում հրաժեշտ տվեցին Մուրադ Պետրոսյանին, գնաց թողնելով միակ հարցը, որին այդպես էլ չպատասխանեց. Ինչ անել։ Ազատ խոսքի կարող տան ժողովրդի մեջ։ Ասում են Մուրադ Պետրոսյանն այն եզակիներից էր, ով խղճի, մտքի և սրտի դաշինքով էր ապրում, խորիմաց, բայց մանկան հոգու պարզությամբ ու շիտակությամբ, երբեք սպասարկու չեղավ մասնավոր շահին։ Նա անկողմնակալ ժամանակագիրն էր Արցախի նորօրյա պատմության, երևույթների և իրողությունների հեռագնա ճանաչողությամբ։ Մենք ճանաչում ենք Մուրադին և պատերազմի տարիներից, ճանաչում ենք որպես լրագրող, ճանաչում ենք որպես կայուն ազնվորություն Արցախ աշխարհի, ճանաչում ենք Մուրադին որպես ազնիվ ազնվորություն։ Այսօր հավաքվել ենք վերջին հրաժեշտ տալու մեծ հայրենասերի, մեծ հայրենասերի, հայրենասերի, որը այսօր դրա կարիքը Արցախը զգում է։ Մուրադ Պետրոսյանն Արցախյան շարժման առաջամարտիկներից էր։ Դեռևս նախորդ դարի 70-ականներին նա զբաղում էր ազգային ինքնագիտակության զարթոնքի կարողությամբ։ 1983 թվականի ապրիլի 24-ին Արցախում առաջին անգամ «Մենք ենք մեր սարերը» կոթողի մոտ կազմակերպել է հանրահավաք՝ նվիրված մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Խորհրդային Ադրբեջանի իշխանությունները 1985 թվականից սկսեցին նրա դեմ հալածանքները։ Մուրադ Պետրոսյանը մի քանի անգամ ձերբակալվեց, սակայն մնաց ամուր իր համոզմունքներում։ Վերջին ժամանակներս էլ միասին էինք, մենք շատ էինք հանդիպել, միշտ խոսում էինք, ասում էր, որ ուշացել ենք, շատ ուշացել ենք,
Murat Petrosyan, 1988 թվականի օգոստոսից մինչև 1990 թվականի հունվար եղել է Ղարաբաղ կոմիտեի լիազոր ներկայացուցիչ Արցախում, մինչև 1991 թվականի մարտ ամիսը հանդիսացել է Արցախի ինքնապաշտպանական ուժերի միավորված շտաբի համակարգողը, 1991 թվականի օգոստոսին ստեղծել է Արցախի ժողովրդական ճակատ հասարակական քաղաքական կազմակերպությունը, 1991 թվականի հոկտեմբերին նշանակվել է Արցախի ինքնապաշտպանական ուժերի հրամանատարի քաղաքական հարցերով առաջին տեղակալ, 1992-ից 1993 թվականները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի պարետներ։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի առաջին և երկրորդ գումարումների պատգամավոր Մուրադ Պետրոսյանն իր գործնեությամբ մեծ ներդրում է ունեցել Արցախի Հանրապետության պետական համակարգի պատմության մեջ։ 2007 թվականի նոյեմբերին նշանակվել է Ազատ Արցախ Հանրապետական թերթի գլխավոր խմբագիր։ 2008 թվականի հունիսից մինչև 2018 թվականի դեկտեմբերի 14-ը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի ներկայացուցիչներ հատուկ հանձնարարությունների գծով։ Թե օրեսդիր, թե գործադիր մարմիններում ծավալած իր աշխատանքով ակտիվորեն ու արժանապատվորեն մասնակցում էր պետականության կայացմանը։ Հայրենիքում Մարգարետ չկա, նրա գիրքը տխուր է, բայց ցավոք սրտի գալիս եւ հաստատում է այդ թեզը, որ մարդուն մենք գնալուց հետո ենք սկսում գնահատել, բայց ինքը չափազանց լավ խոսքի վարպետ էր, չափազանց լավ համոզող էր և չէր զիջում շատ ու շատ հայտնի փիլիսոփաների։ Մուրադ Պետրոսյանը պարգևատրվել է Մեսրոպ Մաշտոց Չիքանշանով Մխիթար Գոշ արիության համար մեդալներով, անաչառ սկզբունքային անհատականություն էր, ճշմարիտ հայրենաց էր, իր ամբողջ գիտակից կյանքը նվիրեց Արցախին, Արցախի ազատության համար պայքարից մինչև կյանքի վերջին օրը։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։ Արցախի մայր բուհում մեկնարկել են ավարտական քննությունները։ Քննաշրջանը ոչ միայն ուսումնական գործընթացի պարտադիր հատվածն է, այլև ունեցած խնդիրները բացահայտելու, հաջորդ ուսումնական տարվա ընթացքում արձանագրված խնդիրները կարգավորելու հնարավորություն։ Արցախի պետական համալսարանի պատասխանատուները հույս ունեն, որ դա թույլ կտա բարելավել կրթության որակը։ Արցախի պետական համալսարանում այսօրվանից մեկնարկել են ամփոփիչ ատեստավորման քննությունները, ավարտական աշխատանքների ու մագիստրոսական թեզերի պաշտպանությունը։ Շուրջ 450 ուսանող, որից 100-ը մագիստրոսական, 350-ը բակալավրիատի կրթական ծրագրով այս տարի հրաժեշտ է տալու Արցախի մայր բուհին։ Ամփոփիչ ատեստավորման քննությունը կազմակերպվում է բոլոր կրթական ծրագրերից։ Յուրաքանչյուր կրթական ծրագրից նախատեսված է մեկ ամփոփիչ ատեստավորում, մի մասը ավարտական աշխատանքների ձևով, իսկ ուսանողների մի մասը ամփոփիչ քննության ձևով բակալավրիատում, իսկ մագիստրատուրայում միայն մագիստրոսական թեզի պաշտպանություն։ Ռեկտոր Արմեն Սարգսյանի խոսքով, չնայած պետհամալսարանը այս ընթացքում պարապմունքները չի դադարեցրել, այնուամենայնիվ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը ազդել է ուսանողների ուսման որակի վրա։ 34 ուսանող, հիմնականում հեռակա համակարգում սովորող, շրջափակման պատճառով չեն կարողացել Արցախ հասնել մասնակցել ամփոփիչ ատեստավորման քննություններին։ Համալսարանի գիտական խորհրդի նիստում որոշում է կայացվել թույլատրել այդ ուսանողներին հեռավար եղանակով մասնակցել ամփոփիչ ատեստավորմանը։ Բոլոր համապատասխան սենյակները կահավորված են, համալսարանում ունենք ներդրված երկու համակարգ, Classroom համակարգը և Zoom համակարգը, բոլոր այդ ուսանողները տեղեկացված են, ժամերը որոշված են, համապատասխանեցված հովհարային այս ուրեմն անջատումներին, էլեկտրոէներգիային, և կարծում եմ բոլոր ատեստավորումները կանցնեն պատշաճ մակարդակով։ Ամփոփիչ ատեստավորման քննության հանձնաժողովների կազմում ընդգրկված է 5 անդամ, նրանցից մեկը հանձնաժողովի նախագահն է, պարտադիր ոչ համալսարանի հիմնական դասախոսներից, 3 անդամ համալսարանի դասախոսներից են, եւս 1 անդամ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից։ Հայոց լեզու եւ գրականություն կրթական ծրագրի հանձնաժողովի նախագահի խոսքով, լեզուն կարեւորագույն գործիք է մարդկության գոյության, ազգային մտածողության ձևավորման համար, ու չնայած պետհամալսարանում ուսուցանումը բարձր մակարդակի վրա է, ուսմանը ուսանողների մոտեցումը մտահոգի չէ համարում։ Ցավով պետք է նշեմ, ուսանողների մոտեցումներն այնքան էլ գոհացուցիչ չեն։ Մեծ մասը հիմնականում անտարբերությամբ է վերաբերվում իր ուսմանը, և սա բավականին ցավոտ խնդիր է։
որտեղ իրենք վերջ-վերջո դառնալու են ուսուցիչներ եւ կրթելու են նոր սերնդին։ Իսկ կիսագրագետ թույլ վիճակում ուսուցիչ չի կարող ստեղծել նոր սերունդ, որ ունի ավելի բարձր արժեհամակարգ, քան նախորդներն են։ Մնագիտական ֆակուլտետում 3 կրթական ծրագրից՝ մաթեմատիկայից, ֆիզիկայից եւ քիմիայից ամփոփիչ ատեստավորման քննություններ են հանձնում 25 ուսանող։ Ֆակուլտետի դեկանի խոսքով բնագիտական ֆակուլտետ դիմողների թիվը տարեցտարի պակասում է։ Ասում է, որպեսզի առարկաների հանդեպ ուսանողները հետաքրքրություն ունենան, պետք է բարձրացվի նախ կրթաթոշակը, ապա նաեւ մասնագետների աշխատավարձները։ Քիմիա, տեսաբանություն, մաթեմատիկա, ֆիզիկա մասնագիտությամբ ուրեմն փաստորեն քչանում են։ Ну, մենք օգտագործել ենք հետևյալը, ասենք առանձին մասնագիտները հիմա միացրել ենք։ Ասենք ընդունում են կենսաբանություն, քիմիա, մաթեմատիկա, ֆիզիկա։ Հաշվի առնելով, որ այս միացյալ մասնագիտությունը կարծարացնի եւ ավելի շատ աբիտուրներ կունենա։ Արցախի պետական համալսարանում ամփոփիչ ատեստավորման քննությունները տևելու են 1 շաբաթ, ավարտվելու են մայիսի 19-ին։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։ Երեկ կայացել է ձյուդոյի Արցախի առաջնությունը, որը կազմակերպվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից բարելարների աջակցությամբ։ Տղաներից ոչ պակաս ակտիվությամբ առաջնությանը մասնակցել են նաեւ աղջիկները։ Ավարտին պարգևատրման արարողությունն է կայացել։ Տարբեր քաշային կարգերում լավագույն մարզիկները հետագայում կհամալրեն մեր հավաքականը։ Ձյուդոյի Արցախի առաջնությունը տեղի է ունեցել 21 քաշային կարգում։ Մասնակցել է 150 մարզիկ Ստեփանակերտում գործող բոլոր 4 խմբերից։ Կազմակերպիչը ջյուդոյի ֆեդերացիան է։ Նախագահի խոսքով մրցակցում են տեսանելի դառնում պարապմունքների արդյունքներն ու այն բացերը, որոնց վերացման ուղղությամբ պետք է աշխատել։ Մենք անցենք կացրել քաղաքային մրցումներ, որակավորման մրցումներ, բայց այստեղ այն թիմն է, որից հուսանք, հետագայում մենք պետք է ընտրենք մարզիկների, կազմակերպենք հավաքներ, որպեսզի նրանք առաջընթաց ունենան եւ պաշտպանեն Արցախի պատիվը։ Պարային համարներով մարզասերների համար հանդես են եկել Ստեփանակերտի մշակույթի տանսաները։ Պատանի ու դեռահաս ջյուդոյիստների մրցելույթերին հետևել են նաև պետական նախարար Գուրգեն Ներսիսյանը, ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանն ու Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը։ 66 կիլոգրամ քաշային կարգում 16-ամյա Արսեն Ավանեսյանը առաջնությունը հաղթանակով է սկսել։ Մեզ բոլորին այս մրցաշարը տալիս է երևի ավելի շատ փորձ, որպեսզի ապագայում ավելի մեծ հարթակներում կարողանանք մասնակցել։ Պարզվում է, աղջիկները նույնպես հետաքրքրված են ջյուդո մարզաձևով։ Ըստ մարզիչ Սոսե Բալասանյանի, խոչընդոտներին հակառակ փորձում են լավ մարզավիճակում մնալ։ Չենք հանձնվում, մենք շարունակում ենք մեր գործը, երեխաներն էլանը մեծ սիրով հաճախում են ու իրենք պատրաստում են, իրենց մեջ դրսևորում են այն կանքը, որ հետագայում պետք է Եվրոպայից, աշխարհից, օլիմպիական բարձունքներից մեդալներ բերեն։ Ջյուդոյի Արցախի առաջնությունը լավ հնարավորություն էր նաև փոքրիկների համար, որոնք առաջին քայլերն են անում այս մարզաձևում։ Ընդհանուր առմամբ մարզիչները գոհ են արդյունքներից։ Թիմս մասնակցել է 14 մարզիկ, ունենք մրցանակային տեղեր, ունենք ֆինալիստներ, ովքեր պետք է դեր կպնեն առաջի երկրորդ տեղի համար, արդեն ունենք երկրորդ, երրորդ մրցանակներ, սպասում ենք հետագա արդյունքներին։ Մրցանակային հարթակներ նվաճած ջյուդոյիստները պարգևատրվել են մեդալներով ու պատվոգրով։ Առաջնությանն աջակցել են հովանավորներ ու կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հարությունյան, Օրլրատվական։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ամուր եղեք։